Մայիսի 17-ին գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության ճամբարակի բաժին բերման ենթարկվեց 1980 թվականին ծված Գեղամ Խիթարյանը։ Նրա հանցավոր գործունեության վերաբերյալ քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել։ Մխիթարյանը խոստովանեց, որ անցած տարվա գարնանից մինչ այս տարվա մայիսի 11-ը 13 անգամ Գեղարքունիքի մարզի Դպրապակ գյուղի անասնաֆերմայից և դաշտերից գողացել է գառներ, ոչխարներ և այծ։ Կողոնը փոխանակել է ապրանքի հետ կամ վաճառել։ Գողացված կենդանիների ստույգ թիվը հնարավոր եղավ պարզել միայն, երբ ոստիկանները բաժին հրավիրեցին տուժողին։ Գողացել էր 38 գառ, 13 ոչխար և 1 այծ, պատճառելով շուրջ 1.5 միլիոն դրամի վնաս։ Տուժողը նախկինում ոստիկանություն չէր դիմել, մտածել էր, թե գողացված անասունները կորել են, խառնվել այլ հոտերի հետ կամ գազաններն են հոշոտել։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։